Region Hik Plusi Hartakan Togashkumna Yeterum, Barevces. Brüsselum, Европакан Хорти Нахага, Шарль Мишель Хандипума, Хайстани Варчапет Никол Пашиняни, Евадрбеджани Нахага Ильхам Алиевихет, Неманцева Чапов Ерош Хандипумнеш. Хандипан Хаджортет, Шарль Мишель Хайтаурутюна, Ворна Аржанацав Хакасакан, Мекнабанутюнерим. Мишель Хайтаурутюна, Мечтулештевел Айспицицева Кешпу. Мечперуман, Ерку Ергунери Рекаварнерин, Кочемарель Титашкел, Харабахум Этник Хайпуняк Чутяни Явнери, Уанватангутян Харце, Мечперманаварте. Քաղաքական, հասարակական շրջանակները սահմանեցին ավելի վաղ Փաշինյանի կողմից հայտարարված Արցախի հարցում նշաձողի իջեցման փաստ, որովհետև Արցախյան խնդիրը երբեք չի դիտարկվել որպես էթնիկ հայ բնակչության իրավունքների հարց։ Ալիևն իր հերթին այլ մեսիջներ փոխանցեց իր ժողովրդին Բրյուսելյան հանդիպումից անմիջապես հետո։ Նա հայտարարեց, թե Հայաստանը համաձայնել է հարաբերությունների կարգավորման Ադրբեջանի օրակարգին, որ Արցախի կարգավիճակի մասին ոչ մի խոսք չկա։ Նա նաև հայտարարել էր, որ այսպես կոչված Զանգեզուրյան միջածքի հարցում էլ իրենք ունեն հաջողություններ։ Եռակողմ հանդիպմանը հայս հակասական մեկնաբանություններից հետո Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի խոսնակը հանդես եկավ նոր պարզաբանող հայտարարությամբ։ Բարենդլեյցը մասնավորապես նշեց, թե Միշելի հայտարարությունը մեջբերում է չպետք է մեկնաբանվի որպես քննարկումների նախապես կանխորոշված արդյունքի հաստատում։ Ի վերջո, ամենակարևորն այն է, որ բոլոր հարցերին անդրադարձ է արվում համապարփակ կերպով, ներառելով բնակչության բոլոր խմբերի իրավունքներն ու անվտանգությունը մեջբերման ավարտը։ Եվրամիության պաշտոնյան նաև հավելեց, որ երկու կողմերը հաստատել են, որ չկան արտատարածքային պահանջներ ապագա տրանսպորտային ենթակառուցվածքների առնչությամբ։ Հակառակի մասին շահարկումները ցավալի են, ասված էր հայտարարության մեջ։ Խաղաղության բանակցությունների ընթացքում, սակայն, հաջողակի լսվում են թշնամու թիրախային կրակոցները։ Բրյուսելյան եռակողմ հանդիպումից 6 օր անց մենք հերթական կորուստ արձանագրեցինք։ Պարտադիր ժամկետային զինծառայող շարքային Դավիթ Վահանի Վարդանյանը մարտական հերթապահություն իրականացնելու ընթացքում հակառակորդի դիպուկահարի արձակած կրակոցների արդյունքում ստացավ հրազենագնդակային վիրավորում։ Զինծառայողի կյանքը փրկել չհաջողվեց։ Բայց Հայաստանը շարունակաբար խոսում է խաղաղության օրակարգի մասին։ Մենք բազմիցս հայտարարել ենք, որ պատրաստ ենք բանակցություններ սկսել Ադրբեջանի հետ համապարփակ խաղաղության շուրջ, որը կներառի նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական կարգավորում։ Ներառյալ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի բոլոր իրավունքների պաշտպանությունը եւ նրա վերջնական կարգավիճակը։ Սա մեջբերում է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի հնդկական առաջատար Վիոն լրատվամիջոցին տված հարցազրույցից։ Անգամ նման հայտարարությունների պարագայում Արցախի կարգավիճակի հարցը մնում է օդում կախված։ Տարբեր օրակարգերով հայ-ադրբեջանական հանդիպումներից հետո մտահոգություններն ավելանում են, քանի որ անհայտ է բանակցություններում այդ հարցը ինչպես է քննարկվում։ Միշտ ակնհայտ է, Արցախի կարգավիճակի հարցն առանցքային է եւ չի կարող դուրս մնալ բանակցային սեղանից եւ չի կարող լինել խնդրի կարգավորումն առանց դրա։ Ամեկ Պլյուսի մեր գործընկերները թեմայի վերաբերյալ զրուցել են քաղաքագետների հետ։ Որքանով է Հայաստանի ռազմավարական դաշնակից Ռուսաստանին ձեռնտու Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորումը։ Ռուսաստանին ձեռնտու չէ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հարցում որևէ լուծում այս փուլին։ Մոսկվան հստակորեն այս մեսիջը փոխանցում է Հայաստանի իշխանություններին։ Ռուսիա զանյատը ի նի դե Ղարաբաղը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպումից հետո Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հայտարարությունը մտահոգությունների առիթ դարձավ։ Շարլ Միշելը ընդգծել էր, որ անհրաժեշտ է ապահովել Ղարաբաղում էթնիկ հայ բնակչության իրավունքներն ու անվտանգությունը, սակայն հայտարարության մեջ ոչ մի խոսք չկար ինքնորոշման իրավունքի մասին։ Հայաստանը գնացել էր Բրյուսել իր այդ 6 կետանոց փաթեթով եւ առաջարկում էր, որպեսզի ի հավելումն ադրբեջանական 5 այդ սկզբունքների նաև այդ 6 կետերը դառնան բանակցությունների 5 հիմք, ակնհայտորեն Ադրբեջանը մերժել է Հայաստանի այդ առաջարկը եւ հրաժարվել է քննարկել ընդհանրապես որևէ հարց Լեռնային Ղարաբաղի անվտանգության առավել եւս կարգավիճակի հետ կապված։ Мы входим в процесс и Мишель пробует делать то, что возможно. Состоит даже состоится этот процесс или нет, непонятно. Что об урегулировании Карабахского конфликта сейчас говорить не очень серьезно, да, никаких серьезных перспектив урегулирования Карабахского конфликта
не существует. Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծման մանդատը տրված է ԵԱՀԿ Մինսկի խմբին։ 44-օրյա պատերազմից հետո առավել քան հրատապ է հարցը, որքանով է Մինսկի խումբը իրականացնում իր առաքելությունը։ Минская группа много раз умирала и возрождалась. Да так было. Но до такой степени, чтобы она не могла по-серьезному работать, так еще не было. Քաղաքագետների կարծիքով կոնֆլիկտը հնարավոր չէ արագ լուծել։ Լուծման տարբերակները ևս շատ չեն, իսկ ինչպիսի քաղաքականություն են վարում Հայաստանի իշխանությունները խնդրի կարգավորման համար։ Այդ մասին նաև Փաշինյանն է խոսել ազգային ժողովի իր վերջին ելույթներից մեկում, որ կա երկու տարբերակ, կամ տարանջատում ենք Լեռնային Ղարաբաղի հարցը հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման այդ օրակարգից, եւ դա դիտարկում ենք որպես առանձին հարց, եւ առաջ ենք շարժում ռուսական այդ տարբերակով, այսինքն սարեսնում ենք կարգավիճակի հարցը, կամ էլ ներառում ենք կարգավիճակի հարցը այդ փաթեթի մեջ եւ փորձում ենք հասնել ամբողջական լուծման։ Այս երկրորդ տարբերակը իհարկե քիչ հավանական է, որովհետեւ ինչպես տեսնում ենք, Ադրբեջանն էլ չպատրաստ մեծ հաշվով գնալ այդպիսի լուծումների։ Ռուսիսկա պրիսուստվե զդեզ դայոթ վազմոժնոստ էտու պրոբլեմա ատլոժիթ։ За это время, когда эта проблема отложена, Евросоюз дает возможность об этой проблеме разговаривать. Одно не исключает другое совершенно. Амек плюс Херустан Керюцюн, регион Хинг плюс Ихамар. Ավելի քան 1 դաշ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանագծման եւ սահմանազատման գործընթացին կարեւորություն չեր տրվում։ Երկու երկրների միջև սահմանները տարիներ շարունակ փոփոխության են ենթարկվել։ Տարբեր ժամանակներում տպագրված քարտեզներում սահմանները տարբեր են։ Կատարված փոփոխությունների մի մասի վերաբերյալ կան օրինական փաստաթղթեր, մի մասի վերաբերյալ ոչ։ Փաստն այն է, որ 1920 թվականից հետո Հայաստանի եւ Ադրբեջանի սահմաններին երբևէ սահմանագծում եւ սահմանազատում չի կատարվել։ Դրանք համարվել են խորհրդային պետության ներքին վարչական սահմաններ, որոնք որոշվել են սովորական հողօգտագործման քարտեզներով։ Ըստ պատմաբանների, քարտեզագրմամբ սահմանների ձևավորումը Անդրկովկասում հիմնականում գալիս է 19-րդ դարասկզբից ռուս-թուրքական եւ ռուս-սպարսկական պատերազմներից հետո։ Այլ մանրամասներ գալեի պատրաստած տեսանյութում։ Չկա աշխարհում այդպիսի մի պետություն, որ սահմանային խնդիրներ չունենան։ Սահմանագծման և սահմանազատման գործընթացը ըստ պատմաբանի բարդ է, աշխատատար, այն կարող է նույնիսկ մինչև 50 տարի շարունակվել ու այդպես էլ ավարտին չհասցվել։ 19-րդ դարասկզբին, երբ Անդրկովկասի մեծ մասը Պարսկաստանի ազդեցության տակ էր, սահմանները գծվել են գետերի հուներով։ Հետո ցարական Ռուսաստանի կառավարման տարիներին 10 անգամ վարչատարածքային սահմաններ գծվեցին, հիմք ընդունելով բնակչության թիվն ու տարածքի մեծությունը։ Էթնիկ գործոնը դարձյալ հաշվի չառնվեց։ Ցարական Ռուսաստանը սահմանները անցկացնելու ժամանակ այնպես է այդ սահմանները բաժանել, որ ոչ մի էթնոս մեծամասնություն չկազմի, այսինքն առաջնորդվել են բաժանիր եւ տիրիր քաղաքականությամբ։ Մինչև 1918 թվականը Լեռնային Ղարաբաղը Ռուսաստանի կայսրության Ելիզավետպոլ գավառի կազմում էր։ 1920 թվականին խորհրդային իշխանության հաստատումից հետո Ադրբեջանի բոլշևիկյան ղեկավար Մարմինը Հեղկոմը հայտարարեց, որ Արցախը, Զանգեզուրը եւ Նախիջևանը Հայաստանի անբաժանելի մաս են կազմում, քանի որ հիմնականում բնակեցված են հայերով։ Այդ որոշումը Ստալինը եւս վերահաստատեց 1921 թվականին, բայց հետագայում նա վերանայեց որոշումը եւ Արցախը ընդգրկվեց Ադրբեջանի կազմում։ Երևանի գավառի մեջ մտնող Նախիջևանը նույնպես։ Ադրբեջանը չի կարող ասել, որ դա իր պատմական հայրենիքն է, պատմական հողերն են, որովհետև վարչատարածքային բաժանման պատմության ընթացքը այնպես է դասավորվել, որ այդ սահմանները գծել են հիմնականում Ռուսաստանը եւ Թուրքիան։ 1923 թվականին առաջ քաշվեց Կարմիր Քուրդիստանի ծրագիրը, որով Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի ավելի քան 1000 քառակուսի կիլոմետր տարածք հանձնվեց Ադրբեջանին։ Հիմնվելու էր ինքնավար մարս, որտեղ պետք է հաստատվեին Ադրբեջանում բնակվող քրդերը։ Այդ պատերվակով տարիներ անց նոր տարածքներ զիջվեցին Ադրբեջանին։ Լաչինի Միջանսկի, Զանգելան այդ հատվածում պետք է լիներ ինքնավարություն, պետք է ունենար Կրասնի Քուրդիստան 26 թվականին։ Հետո Մոսկվայում հրաժարվեցին Կարմիր Քուրդիստանի կազմավորման գաղափարից, հայկական տարածքներն էլ մնացին Ադրբեջանի վերահսկողության տակ՝ Ալլճերը, Շուրնուխ գյուղի որոշ հատվածներ եւ այլն։ 20-ական թվականների քարտեզներով Հայաստանի Հանրապետության տարածքը 30000 քառակուսի կիլոմետրից նույնիսկ մի քիչ ավել էր, իսկ հիմա 29.8-ի մոտակայքում է։ Նո, օրինակ
ալ լճերի շրջան այդ քարտեզներում պատկերված է Հայաստանի Հանրապետության տարածքը։ Մասնակիցները դժվարանում են գուշակել, եթե սահմանազատում ու սահմանագծում կատարվի, ապա որ քարտեզը հիմք կընդունվի։ Եթե 28 թվականի քարտեզով են անելու, ապա անպայման առանց կասկածի ալ լճերի շրջանը պետք է լինի Հայաստանի Հանրապետության կազմում։ Եվ որոշ փոքր տարածքներ արձվաշենի հատվածում միացնող բազուկ է եղել, մի փոքր նեղշեր, որով Հայաստանի տարածքը միացել է արձվաշենի տարածքին, հիմա չկա։ Վարտենիսի եւ Սիսյանի, Գորիսի որոշ հատվածներում իհարկե թուրքերը ներս են եկել սահմանից եւ զբաղեցնում են մեր տարածքը, եւ եթե սահմանագծում եւ սահմանազատում տեղի ունենա, իհարկե պետք է իրանք հետ գնան։ Գալա հերոստանկերություն ռեգիոն 5 պլյուսի համար։ Արցախի բնակչությանը Ադրբեջանի կազմում ազգային փոքրամասնության կարգավիճակի տրամադրումը 83.3%-ի համար ընդունելի չէ։ Gallup International Association-ի հայաստանյան գրասենյակների հարցումների արդյունքն է այսպիսին։ Հարցմանը մասնակցել է 1003 մարդ։ Արդյոք ձեզ համար ընդունելի է Արցախի բնակչությանը ազգային փոքրամասնության կարգավիճակի տրամադրումը Ադրբեջանի կազմում։ Միանշանակ ընդունելի է, նշել է 1.5%-ը, ավելի շուտ ընդունելի է 2.9%-ն նշել, ավելի շուտ ընդունելի չէ, նշել է 6%-ը, եւ միանշանակ ընդունելի չէ, նշել է 83.3%-ը։ Դժվարացել է այս հարցին պատասխանել 6.4%-ը։ Ուրեմն ուշադրություն դարձնենք, որ գերակշիռ մեծամասնությունը, այսինքն ավելի քան 90%-ը նշել է, որ այս մոտեցումը ընդունելի չէ մեր քաղաքացիների համար։ Արցախը որևէ կերպ, որևէ կարգավիճակով չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Ռեգիոն 5 Plus-ի թիմը իր հերթին հարցումներ է անցկացրել Հայաստանի տարբեր հատվածներում, եւ եզրակացությունը հետեւյալն է. Արցախի համար Հայաստանը այնպիսի գին է վճարել, որ երբեք չի կարող համաձայնել խնդրի կարգավորման, որը կենթադրի Արցախը Ադրբեջանի կազմում ներառելը որևէ կարգավիճակով։ Անկամ եթե բանակցությունները գնան դրան, արցախյան հարցը չի կարգավորվի։ Այդ լուծումը ընդունելի չի լինի հայության համար։ Սյունիք, Լոռի, Արմավիր, Գյումրի, Երևան։ Լսենք մարդկանց, ովքեր իրենց կարծիքն են հայտնում հետևյալ հարցի վերաբերյալ. Ինչպես եք պատկերացնում Արցախի ապագան, կարգավիճակը եւ արցախյան հարցի լուծումը։ Շատ ցանկալի է, որ Հայաստանի կազմում լինի։ Իմ կարծիքով Արցախի ժողովուրդը ինքնորոշման իրավունք պետք է ունենա, իսկ գերտերություններից որոշները գոնե պետք է ճանաչեն Արցախի անկախությունը։ Աշխարհը պետք է ճանաչի անկախությունը։ Ուրիշ տարբերակ չեմ տենում։ Այն ժամանակ ես պնդում էի, որ ազգային ինքնորոշման մոտեցումն է ճիշտ, ռեալ մոտեցում, իսկ հիմա դա արդեն ուշացած տարբերակ է։ Հիմա պետք է լինի ոչ թե ասեմ տերիտորիալ, այլ Ղարաբաղի ամբողջ եւ դաշտային եւ լեռնային Ղարաբաղի պահանջը։ Դրա համար պետք է լավ զինվել, լավ դիվանագիտություն, փաստաթղթային ուժեղ մոտեցում, գրող փաստաթղթային եւ ռազմական պատրաստակամություն։ Արցախ Հայաստանինն է, Հայաստանն էլ կմնա։ Իսկ ինչպես պետք է Արցախի հարցը լուծվի։ Այս դրության պատերազմով իսկ թվում է, որ որը ժամանակ անց խաղաղությամբ։ Ցանկացած կոնֆլիկտ բանակցությունների ընթացքը ցույց կտա, վերացական արտահայտություններով, դատողություններով ոչինչ չի լինի։ Ես ամեն դեպքում ուզում եմ, որ հայանպաստ լինի։ Ճիշտ ասած, Արցախի ապագան ես տեսնում եմ միայն ու միայն Հայաստանի կազմի մեջ, ուրիշ ոչ մի ձևով։ Էս որ իրա սենց լարված են նկատմամբ իրանը։ Լապանչի։ Պետք է համաձայնության կան։ Ես լի наши армяне буду дружить в Карабахе с азербайджанцами կամ с турками, то ничего хорошего не будет. А если мы будем отдельно-отдельно, то Карабах, я думаю, всё будет нормально. Կարգավիճակը վաղուց այդ հնարավորությունը նախկին իշխանությունները բաց են թողել, այն որ մենք հաղթում էինք, այն որ հզոր էինք, հենց այդ ժամանակ, որ այդ թուղթ պետք է ստորագրեր, որ այդ թուղթը հիմա դեմ տայինք Ալիևի ճակատին։ Արցախը մերն է ու պետք է լինի մերը։ Դա կլինի կռվով, դա կլինի դիվանագիտորեն, դա կլինի մեծ հզոր ընկեր բերելու, եթե մեր ուժերը չբավարարի, թույլ չդալ ոչ մի դեպքում Արցախ կորցնել։ Արցախ կորցնել նշանակում է
հաջորդը Սյունիքնա, Գեղարքունիքնա։ Ոնց ուզում եք հաշվեք, պետք է կրվեք։ Մեր հայազգը մինչև հիմա այդպես ծայրահեղ վիճակներ շատ ալու են, ու կանգնելա ոտքի ու մենք հաղթանք։ Այսօրվա վիճակով Արցախը պետք է մտնի Ռուսաստանի կազմի մեջ։ Ուժ չունի, որ կրվի, այսօր պատերազմի ուժ չունի։ Արցախը մեր հողու ջուրն է, որի համար մենք գնացել ենք, արյուն ենք թափել, մեր ընկերներն են մեր կողքը զոհվել, վիրավորվել են։ Արցախի ապագան պատկերացնում եմ Հայաստանի կազմում, հայերով լցված ուրախ ու երջանիկ։ Ես ընդհանրապես ապագա չունեմ։ Երազում ենք, որ անկախ լինի, միանա Հայաստանը, բայց հիմա գործընթացները գնում են այնպես, որ դա արդեն քիչ հավանական է։ Հույս ունենանք հրաշք կլինի, որ Արցախը չի հայտնվի Ադրբեջանի կազմում։ Իսկ դա մեզնից չի կախված, աշխարհաքաղաքական գործընթացներից։ Հայը ոնց կարա պատկերացնի Հայաստանի կազմում։ Բան առանց Թուրքի։ Արցախը ապագան կախված է ոչ թե Ռուսից, եթե Ռուսի հույս ունենան, Արցախը էլ կորացա։ Չկա։ Վերջում տալու է Թուրքին ու պրծնի, ծախելի է։ Դա հայկական հողեր է, որովհետև հայն է ընդեղած, կարինոյ ժիցիլ դա։ Հավատում էինք Փաշինյանին, տեսանք ինչ եղավ։ Հիմա չգիտեմ, ես չեմ կարծում, որ մեկը հիմա կա, բայց շատ կցանկանայի, որ մեկը լիներ մեզ այս վիճակից անել։ Միգուցե ռուսների միջոցով դա անել։ Ես չեմ կարծում, որ Եվրոպան կամ Ամերիկան այդ հարցը ճիշտ կլուծեն։ Արցախը եղել է հայկական, հայկական մնացել է անկախ պարտությունից։ Իմ կարծիքովս, եթե ճշմարտություն կա, Արցախը պետք է միացվի Հայաստանի եւ վերջ։ Ինչպես կարելի ասել, Արցախը կամ Սյունիքը կամ Լոռին հայկական չեն։ Սա պարզապես նորից եմ ասում, մենք գիտեք որտեղ ենք տանուլ տվել, երբ որ սկսեցինք չամաճել մեր տգիտությունից։ Այդտեղ մենք տանուլ տվեցինք, երբ որ տգիտությունն արդեն էլ փախարակելի չէ։ Եթե չեք կարող այդ հարցը լուծել, ախպեր հրաժարվեք, ինչ եք ուզում։ Թողեք գնացեք, ընդամենը, ուրիշ ոչինչ ձեզ չի պահանջվում, Արցախի հարցը կլուծենք մենք, ձեր գործը չէ դա, դուք բերեցիք Արցախը, համաձայնեցիք տալ թուրքերին, դուք խնդրեցիք թուրքերին, որ եկեք վերցրեք, ինչպես կարող եմ, դու ունենաս մի քանի զավակ, մեկին ասես պետք է պահեմ, մյուսները չէ, բոլորն իմ զավակներն են, Արցախը մերն է։ Մեր կեսն են, ինչ ասեմ, մեզանից որ ասեմ, մի շորբան եք աղբած չէ, ես ցանկանում եմ խաղաղ ավարտ ունենա։ Ամեն ձևի պետք է պայքարեմ, որ թեկուզ միջազգային հանրության կողմից էլ ճնշումների ենթարկվեն, պիտի չորոշեն, պիտի չստորագրեն։ Մեր երիտասարդ երեխաների կյանքն են տվել, հազարավոր երեխաներ մնացել են առանց հայր, առանց պապիկ, տարիներ շարունակ, 30 տարի ավել։ Մեզ պետք է համախմբել, գիտակից ուժերը բոլոր առաջ կան, միախմբեն և այս հարցի լուծումը լիարժեք տան։Լսենք արցախցիների ձայնը։ Պաշտոնական տվյալներով այժմ Սյունիքում բնակվում է 983 ընտանիք։ Նրանցից մեկը Կարինեի ընտանիքն է, ում տունը մնացել է դեռևս հակառակորդի տիրապետության տակ գտնվող տարածքում։ Ապրում են Կորիսում և ամեն օր այն հույսով, որ մի օր հետ կվերադառնան Արցախ։ Առաջարկում ենք դիտել Կորիսի մամուլի ակումբի մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Հենց այս պահին, որ ասեն գնում եք, ես այս վիճակով կասեմ դու։ Պատերազմից հետո Արցախից տեղահանված ընտանիքներից մեկն է նաև Կարինեի ընտանիքը, որը Քաշաթաղի շրջանի Հայկազյան համայնքից տեղափոխվել է Գորիս։ Հիշում է, թե տարիների ընթացքում որքան դժվարություններ են կրել, մինչև կարողացել են ունենալ իրենց երազանքի տունը։ Զբաղվում էինք սկզբից հողագործություններ, հետո կամաց-կամաց դա արդեն զարգանում էր, գյուղը լույս չունեինք սկզբից, որ գնացել էինք, 10 տարի մենք լույս չէինք ունեցել։ Մենք փոքր, այսպես հեռուստացույց ունեինք, հիշում եմ, ագումնատորները դնում էին, տանում էին մինչև կուբատլու, այդ լիցքավորում էին, նորից բերում էին երկու այդ հեռուստացույցը մի ժամ կամ կես ժամ, դիհարկը չէիր կարա այդ վայելեիր առավոտից մինչև երեկոն։ Հիմա ընտանիքի համար այս տան պատերից ներս ապագան առավել անորոշ է, քան այն օրը, երբ հարկադրված էին լքել իրենց տունը։ Արցախի իրենց տան կարոտը առնում են հեռախոսի մեջ մնացած մի քանի նկարներով։ Արցախում զերոից սկսել ենք մինչև շատ լավ կյանքով ապրելը, ու էդի գիտես շատ դժվար է, ստեղծես մի տեղ,
գնաս նորից այդ թողնես այդպես, գնաս միտեղ նորից ստեղծես, նորից այդ թողեցինք, նորից կանք այստեղ ստեղծենք։ Հայաստանյան ներքաղաքական իրավիճակը ուսահատեստում է Կարինեին, ասում է, որ անգամ չի ցանկանում լուրերին հետևել, իր համար նոր զբաղմունք է գտել, նախընտրում է քաղաքական լուրերին հետևելու փոխարեն համացանցի ցելունագործություն սովորել։ Ամեն մի թելս այսպես գցելուց իմ մի միտք է նա, իմ մտքիս մի թելը նա, հիշում եմ իմ Արցախս, որ այն ժամանակ այնտեղ էլ էի գործում, մեկ-մեկ ընկնում եմ մտքի տակ, գործում եմ, չգիտեմ ինչ եմ գործում, նորից տեսնում եմ սխալ եմ գործում, նորից քանդում եմ։ Քաղաքական դաշտ ընդհանրապես չեմ ուզում մտնեմ, բայց ես շատ մեծ ցավ եմ ապրում, որ մեր բարձրաստիճան ղեկավարները իհարկե ատորի համար են կռվում, մեջտեղը դժվում ենք մենք մեր գյուղացիներով, մեր քաղաքացիները, ես չեմ ընդունում այդ ճիշտ, որովհետև այն ժամանակ, որ պատերազմ էր, իմ զինվորի կողքին ոչ մեկը չկար կանգնած։ Ես չէի ուզենա ինք Ադրբեջանը կազմում լեր, թեգուս ինքնավար չլինի Հայաստանի միանա, թեգուս ինքնավար լինի, բայց ոչ Ադրբեջանի կազմին։ Ընտանիքն ապրում է Վարձով, դեռևս տան համար փոխհատուցում չեն ստացել, չգիտեն էլ, եթե ստանան, որտեղից պետք է տուն գնեն։ Հույսը չեն կորցնում, սրտի մի անկյունում փայփայում են այն միտքը, որ գուցե մի օր կվերադառնան իրենց տուն։ Եկան Գորիս, մտածելով, որ Գորիսը իմ Արցախից մոտ է, մի օր երևի կգնանք իմ Արցախ, որովհետև Արցախը իմ սիրտն է, Արցախը ինչպես հղեկինը իր կրծքի տակ կրում է երեխային, այնպես Արցախը մենք ենք կրում։ Գորիսի մամուլի ակումբ Ռեգիոնիկ Պլյուսի համար։ Լոռու մարզկենտրոն Վանաձորում ևս այսօր բազմաթիվ արցախցիներ են ապրում։ Նրանք փորձում են ստեղծել իրենց ապրուստի միջոցը։ Ապրում են Արցախի կարոտը սրտում, բայց մեծ սպասումներով։ Երեք պատերազմ տեսած արցախցին այսօր իր կյանքը ստիպված վերակառուցում է հայրենի ծննդավայրից հեռու, բայց նպատակ ունենալով կերտել ազատ ու ամուր Արցախի ապագան։ Մի հեռուստաընկերության մեր գործընկերներն են հանդիպել Վանաձորում բնակվող արցախցիների հետ։ Ինչ արժե։ Ստացեք։ Հատվեք։ Վերգինե Բագենյան ցիժենգյալով հացի մասին Վանաձորում արդեն շատերը գիտեն։ Արցախից է Հայաստան գալուն պես սկսել է ժենգյալով հաց թխել եւ վաճառել։ Սկզբնական շրջանում տաններ պատրաստում, հետո պահանջարկ մեծացավ եւ Վանաձորի սննդի շուկայի տարածքում փոքրիկ տարածք վարձակալեց եւ ընդլայնեց գործունեությունը։ Թեև պետության կողմից նպաստ է ստանում, բայց ուդ երեխաների կարիքները հոգալու համար լրացուցիչ աշխատանք էր պետք։ Վերգինեի ամուսինն ու ավագ որդին Արցախյան վերջին պատերազմից զինվորագրվել են հենց առաջին օրից։ 44-օրյա պատերազմը, սակայն, տարավ ամուսնուն։ Ուդ երեխաների հոգսը իր ուսերին է, բայց արցախցու ամրությամբ է տանում այն։ Ժիլետ էր ստացել, ասաց, չէ, դի ես չեմ հագնում, կավատղոս չունենա, կտամ իրան։ Աստղիկ Հարությունյանն էլ է Արցախից։ Սարսափն ու վտանգը զգալով պատերազմի երրորդ օրը Աստղիկի ծնողները նրան 4 տարեկան տղայի հետ ուղարկում են Վանաձոր։ Իրենք շարունակում են մնալ հայրենի Մաճկալաշենում։ Միշտ որ մի հատ ձեր ներգալիս վախենում էր, ասի չէ, մի կերպ հանեմ։ Նոյեմբերի 9-ի պայմանագրից հետո Աստղիկը վերադառնում է ծնողների մոտ հայրենի գյուղ, բայց տեսնում է, որ թշնամին արդեն շատ մոտ է։ Գյուղը մշտապես գտնվում է թշնամու նշանառության տակ։ Խազած կոչվող սարումն իրանք, բարձունքում իրանքը, ներքևը մենք ենք։ Արցախցիները պատմում են, որ արդեն կան բնակավայրեր, որտեղ իր հող ու ջրին կարճած արցախցիները ստիպված ապրում են թշնամու հետ, կողքի։ Օրինակ Թաղավարդ գյուղում էլ իմ շրջանից, հա, գյուղի կեսը թուրքերն ապրում, կեսը հայերն ապրում, ով տեղ ունի հնարավորություն, իր երեխեքին հանում է, ով չէ մնում է։ Միակ զավակի համար քիչ թե շատ ապահովանքյուն գտնելու հույսով Աստղիկը որոշում է կայացրել տեղափոխվել եւ բնակություն հաստատել Վանաձորում։ Իսկ թե ինչպես էր վաստակելու օրվա հացը, նա դեռևս Արցախում էր ծրագրել։ Այժմ Վանաձորում, Հայաստանում, իսկ գուցե մի օր էլ նաեւ իր երկրի սահմաններից դուրս կկարողանա հայտնի դարձնել Արցախի հողի համն ու հոտը տարածող ժենգյալով հացը։ Ես կարողանամ իմ օրվա հացը վաստակեմ։ Որոշեցի, որ թեկուս հայրենիքից հեռու եմ մի քիչ, բայց Արցախի համահոտը ես էլ իմ հետ բերեմ ստեղ, ստեղի մարդկանց ծանոթացնեմ։
Աստղի Քարությունյանի ապրելու միակ միջոցն այսօր ժենգյալով հացից ստացած արդյունքն է, քանի որ սոցապահովության նպաստ ստանալու հետ էլ խնդիրներ կան։ Ամսի մեկից նոր օրենք հա չեն կարողանում նպաստ ստանալ, օրինակ ես 2 ամիսա չեմ ստացել, 14.5 նպաստում ստանում, բայց չեմ կարողանում ստանամ ստեղից։ Կռվից հետո օնլայն ստանում էին սաղը, բայց հիմա մենակ տեղահանվածներն են ստանում։ Պատերազմն ու կորուստներն ավելի են ամրացրել արցախցուն, նրանք աներեր են իրենց որոշումների մեջ։ Իմ կարծիքով պետք է արցախցին որոշի իր կարգավիճակը։ Չգիտեմ ոնց է մտածում, բայց Արցախը հնարավոր չի Ադրբեջանի կազմի մեջ։ Արցախը պետք է ճանաչին որպես անկախ պետություն, թեկուզ փոքր, բայց պետք է ճանաչին։ Չեմ պատկերացնում, որ կարող Ադրբեջանի կազմի մեջ լինի Արցախը։ Մեծ է կորուստը, մեծ է նաև ցանկությունն Արցախն անկախ տեսնելու։ Դրան հասնելու համար պետք է տնտեսապես հզորանալ, ապրել է պետք։ Վանաձորում նրան գտել են իրենց ապրելու միջոցը։ Միքերուստանգեյցյո ռեգիոն 5+ համար։ Գուրգեն Գրիգորյանը 18 տարեկան հասակում մասնակցեց Արցախյան պատերազմին։ Վայելեց հաղթանակի բերկրանքն ու հպարտացավ, որ ինքը հաղթանակած է տուն վերադառնում։ 2020-ի 44-օրյա պատերազմից սակայն վերադարձավ հակառակ զգացողությամբ ու մինչ օրս չի կարողանում համակերպվել։ Պարտությունն անթույլատրելի է համարում, հաղթական ոգին վերականգնել է ցանկանում, ասում է Արցախի հարցի լուծումը մեկն է՝ տարածքների վերադարձ ու անկախության ճանաչում։ Արցախի ճակատագրով մտահոգված Արմավիրի մարզի ազատամարտիկները վստահ են, որ վաղ թե ուշ հաղթանակի բերկրանքը նորից են ապրելու։ Նրանց կարծիքով Արցախի անվտանգության հարցը համախմբվածության ու միասնականության մեջ է։ Տիգրան Մեծ ռազմամարզական վարժանի Արամաս Ջոկատի անդամները վստահ են, Արցախյան հարցի լուծումն իրենց ձեռքերում է։ Արցախը շենացնելու են, կորցրածը վերադարձնելու, պարտվածի հոգեբանությամբ չեն ապրելու, ապագա սաներին էլ հայրենիքի համար արժանի զավակներ են կրթելու։ 44-օրյա պատերազմում վարժարանն անդառնալի կորուստներ է ունեցել։ Մարտական գործողությունների ժամանակ զոհվել են Տիգրան Մեծի նախկին սաներից 24-ը, անհետ կորած են համարվում 2-ը։ Արմավիրի այլ թերուստանգերության անդրադարձը։ Լեռնամերձի Գուրգեն Գրիգորյանը 18 տարեկան էր ժամկետային զինծառայող, երբ սկսվեց Արցախյան առաջին պատերազմը։ Ծառայության 1 տարին Գուրգենն անցկացրեց Արցախում։ Պատերազմն է փրկել։ Եթե թուրքը իր սահմանը ուզում է ստուգ, թուրքը վերցնել է մնացածը, եթե խախան տապրես։ Մասնագիտությամբ իրավաբան է, կոչումով սահմանապահ, ասում է Հայաստանի և Արցախի սահմանների պաշտպանությունը սուրբ պարտականությունն է։ Քառորյա պատերազմին նույնպես մասնակցել է հայրենի օջախ վերադառնալուց հետո առաջին գործը Լեռնամերձի բարձունքում եռագույնը բարձրացնելն է եղել, որպեսզի Էջմիածնի տարածաշրջանի բարձրադիր գոտում գտնվող այս գյուղի լեռներից հայկական դրոշը միշտ ծածանվի ու տեսանելի լինի նաև հարևան երկրներին։ Գուրգեն Գրիգորյանը մասնակցել է 44-օրյա պատերազմին Հադրութի շրջանում։ Զգացողությունները իրարամերժ են, բայց տրամադրվածությունը անփոփոխ, հանձնված տարածքները հետ են վերադարձնելու, այլ ընտրանք չկա, ասում է հաղթական ոգին կոտրել չի լինի։ Արցախի հանրապետության կարգավիճակը միայն ու միայն ես տեսնում եմ անկախ, դե յուրե աշխարհի համար, դե ֆակտո Հայաստանի հետ միասին։ Օրինակ զենք հանդել հավաքելը սովորեցինք ստեղ։ Դրաստամատ Ծատրյանը Գորիսից է, Տիգրան Մեծ ռազմամարզական վարժանի այս տարվա շրջանավարտներից։ Մանկուց էր որոշել զինվորական դառնալ, 14 տարեկանում տեղափոխվել է Արմավիր ուսումը շարունակելու։ Որոշել եմ իմ ուսումը շարունակել Ռուսաստանում, Կալինիգրադում, ռազմական ուղիով, որտեղ 5 տարի ուսումը շարունակել ավարտելուց հետո գամ Հայաստան ու սպա ծառայեմ հայրենիքիս։ Վարժարանի ուսումնական գծով փոխտնօրեն Գևորգ Խաչատրյանի խոսքով, ինչպես վարժարանի մուտքից է սկսվում ռազմահայրենասիրական ոգու դաստիարակությունը, այնպես էլ Արցախից սկսվում է հայրենիքն ու Հայաստան աշխարհի սահմանների պաշտպանությունը։ Կարծենք հաջողության, ոչինչ։ Ճակատամարտն ենք տալու, պատերազմը ոչ, իսկ պատերազմը, որ լինում է, կշարունակվի և կշարունակվելու է, մինչև մենք հասնենք Կարաքսյան խառնարան։ Վարժարանում դասավանդող ուսուցչական կոլեկտիվի մեծ մասը Արամաս Ջոկատի անդամներ են, ովքեր մասնակցել են Արցախյան բոլոր պատերազմներին։ Անդրեյ Շալեման 44-օրյա պատերազմում բեկորային վնասվածք է ստացել, առողջական խնդիրներ ունի, բայց պատրաստ է հայրենիքի համար նորից ու նորից կռվել։ Բանակը պետք է ուժեղանա, շո։
Արցախի ճակատագիրը յուրաքանչյուրին է մտահոգում այստեղ, բոլորը մեկ գաղափարի շուրջ են համախմբված, մարտունակ բանակը երաշխիքն է Արցախի և Հայաստանի սահմանների ամրապնդման, կայունության և անկախության համար։ Բարակտում կա ազգի մեջ, ժողովրդի մեջ, համախմբված եթե լինենք, միանշանակ գաղթենք։ Տիգրան Մեծում սովորում է 116 ապագա զինվորական, նրանցից 15-ը աղջիկ է, Վարժարյանը 27 տարվա պատմություն ունի, արդեն 2 տարի է այստեղ դասավանդում են թուրքերեն լեզուն։ Փոխտնօրեն Անդրանիկ Բարեյանն ասում է, հակառակորդի լեզվին տիրապետելը նույնպես զենք է։ Վարժարյանի բակում շրջանավարտները վերջին փորձերն են անում, հրաժեշտի ցերեկույթը մոտ է։ Ալթարոստայնկերություն, Ռեգիոն 5+ի համար։ Ռեգիոն 5+ի այս շաբաթվա թողարկմանը նախատեսել էինք այսքանը՝ իրական խաղաղություն և ամենայն բարիք։